Մայիսի 22-ին Հայաստանի փոքրիկ երգիչներ մանկական երգչախումբը կմեկնի Շվեյցարիա։ Բազելի միջազգային փառատոնին երգչախմբի սաները կներկայացնեն Հայաստանը 5 օր շարունակ, այնուհետև համերգային շրջագայություններ կունենան Եվրոպայի տարբեր քաղաքներում։ Հայաստանի փոքրիկ երգիչներ մանկական ֆիլարմոնիայի տնօրեն Տաթևիկ Հարությունյանի խոսքով, մեր երգչախումբը մեծ ոգևորությամբ և պատասխանատվությամբ է վերաբերվում փառատոնին։ Շատ ոգևորված ենք, հպարտ ենք, որ մեզ է ընձեռվել այդ պատիվը ներկայանալ Հայաստանի կողմից և ներկայացնել բարձր արվեստը։ Հուսով եմ, որ ամեն ինչ կանցնի շատ լավ և մենք ըստ արժանվույն ելույթ կունենանք այնտեղ։ Արփինե Հակոբյանը մեծ ակնկալիքներ ունի Եվրոպայում կայանալիք շրջագայություններից։ Դա հնարավորություն է տալիս երգչախմբի սաներին ծանոթանալ այլ ազգիների մշակույթների հետ, ասում է նա։ Մենք մի մտքով ենք գնում, որ մենք մեր մշակույթը պիտի ներկայացնենք դրսում և պիտի ներկայացնենք ամենապրոֆեսիոնալ ձևով, միշտ այդպես էլ լինում է, և այս անգամ էլ մենք ջանասիրաբար աշխատում ենք փորձերին, որպեսզի նույն արդյունքը ունենանք, և մեծ հույսեր ունենք, որ նոր ընկերական կապեր կհաստատենք, ինչպես որ լինում է։ Այնտեղ երգչախմբերի հետ ենք ծանոթանում, երեխաների հետ, հետագայում լինում են, որ երկարատև շփումներ ենք ունենում միմյանց հետ։ Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախումբը բացի երգելուց փառատոնի շրջանակներում հնարավորություն կունենա նաև հանդես գալ պարային կատարումներով։